Hi, my name is Jorgen Andrews. I'm the Deputy Assistant Secretary of State for International Narcotics and Law Enforcement Affairs at the U.S. Department of State. ԱՄՆ պետական դեպարտամենտի նախարարի ենթատեղակալն եմ միջազգային իրավապահ համագործակցության եւ թմրադեղերի դեմ պայքարի գծով. I represent a part of the State Department that is responsible for implementing law enforcement and justice sector assistance to over 90 countries around the world. Պետական դեպարտամենտի կազմի մեջ մտնող այս կառույցը աշխարհի ավելի քան 90 պետությունների իրավապահ եւ արդարադատության ոլորտների համագործակցության ծրագրերի համար է պատասխանատու. And I'm very proud to be here in Armenia today to commemorate the opening of a wing of the Justice Academy here in Yerevan. Շատ հպարտ եմ, որ այսօր Երևանում եմ եւ մասնակցում եմ Արդարադատության ակադեմիայի շենքի մասնաբաժնի բացման արարողությանը. This project is one small part of the work that the INL office at the U.S. Embassy in Yerevan is doing to help the government of Yerevan provide better security and justice for its citizens. Մեր գրասենյակի աշխատանքից զատ մի շարք այլ աշխատանքներ են իրականացվում Հայաստանում ԱՄՆ-ի դեսպանության կողմից, որպեսզի օգնենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը բարելավելու քաղաքացիների համար անվտանգության եւ արդարադատության ծառայությունների մակարդակը. INL works with our partners, including the government of Yerevan, to implement projects and programs across the full range of justice sector institutions, including police, prosecutors, defense attorneys, judges, and corrections. Այն էլ աշխատում է Հայաստանի կառավարության տարբեր կառույցների հետ, որպեսզի համագործակցության միջոցառումներ իրականացնենք եւ ծրագրեր իրականացնենք տարբեր կառույցների համար, դատական համակարգ, դատախազություն, քննչական մարմիններ, փաստաբանական կորպուս եւ այլ. Our presence here today to commemorate this project signifies our support for Armenia's reform process in making its police and justice sector officials more accountable, and more transparent, and more effective, and supporting the citizens of Armenia and their civil rights and their human rights. Այս ծրագրի այսօրվա բացման արարողությանը մեր ներկայությունը լավագույն վկայությունն է այն հանգամանքի, որ մենք օժանդակում ենք Հայաստանի կառավարությանը քաղաքացիների համար ավելի հաշվետու, պատասխանատու թափանցիկ գործելակերպ որդեգրելու ճանապարհին եւ քաղաքացիների համար մատուցվող ծառայությունների որակը բարձրացնելու եւ արդարադատությունը ավելի հասանելի դարձնելու ճանապարհին. So thank you to our partners at the Ministry of Justice, at the Prosecutor General's Office, at the police headquarters, and here at the Justice Academy for making our visit such a pleasure and such a success, and it's wonderful to be here in beautiful Yerevan. Շնորհակալ ենք Արդարադատության նախարարությանը, գլխավոր դատախազությանը, ոստիկանությունում մեր գործընկերներին եւ Արդարադատության ակադեմիային մեր այցը այսքան արդյունավետ դարձնելու եւ ջերմ ընդունելության համար Երևանում այս ժամանակ գտնվելը շատ հաճելի է. Thank you all very Շատ much. շնորհակալ. Mr. Andrews, how would you rate the situation in Armenian justice system, in judiciary system? In what sense? Rate it? Well, what I would say is that the Armenian government, like the U.S. government and governments all around the world, are trying to sort out how to adapt to this 21st century environment. Կասեմ, որ Հայաստանի կառավարությունը, ինչպես եւ ԱՄՆ-ի եւ աշխարհի բոլոր երկրների կառավարությունները փորձում են 21-րդ դարի այս միջավայրին եւ իրողություններին հարմարվելու եղանակներ գտնել. Organized criminal groups are adapting quickly, using the tools and opportunities that a globalized world provides. Կազմակերպված հանցավոր խմբերը արագորեն են հարմարվում գլոբալացվող աշխարհի ընձեռած գործիքները եւ հնարավորությունները օգտագործելով ծառայեցնելով իրենց նպատակներին. And governments around the world, including my own, are figuring out how to respond and how to improve our institutions so that we can counter those illegal activities. Իսկ տարբեր պետությունների, այդ թվում իմ պետության կառավարությունները փորձում են հարմարվել եւ արձագանքել, որպեսզի ճիշտ կերպով կարողանան հակազդել հանցավոր ապօրինի այդ գործողություններին. And just as the criminal groups are organized and create a network, we have to create networks among governments to combat that illegal activity.
Ինչպես հանցավոր խմբերն են կազմակերպված եւ ստեղծում են ցանցեր իրենց գործունեության համար, նմանապես մենք կառավարություններս պետք է համագործակցենք եւ փոխկապակցվենք, որպեսզի կարողանանք արդյունավետորեն պայքարել ապօրինի գործունեության դեմ։ And so we are here. I'm part of a larger delegation, building our network with the government of Armenia, strengthening our partnerships so that we can collaborate against common threats and common challenges. Ես ավելի մեծ պատվիրակության կազմում այստեղ եմ, որպեսզի ամրապնդելով մեր կապերը Հայաստանի Հանրապետության կառավարության հետ կարողանանք ավելի լավ եւ արդյունավետորեն հակազդել միասնական մարտահրավերներին եւ վտանգներին։ Thank you all very much. Բոլորի շնորհակալություն։ Մեզ չխանգարի լավ ստեղ։ Պահեմ ձերքով։ Չէ, եթե կմնա դրեք։ Ես կպահեմ, ուղղակի մեր հաջորդ մեր հյուրերը պահեն, այտենց պարկացրեք։ Լավ։ Լավ, շնորհակալ եմ, որ թույլ եք տալիս սկսեմ։ Պատվարժան տիկին դեսպան, ԱՄՆ փոխպետքարտուղարի հարգարժան տեղակալ, հարգելի ներկաներ, ես պատիվ ունեմ անձամբ եւ Արդարադատության ակադեմիայի անունից ողջունելու ձեզ Արդարադատության ակադեմիայում այս նշանակալի օրվա կապակցությամբ։ Այսօր մենք ձեզ հետ հավաքվել ենք նշանավորելու մեր միջազգային համագործակցության մի շատ կարևոր արդյունք։ Կարծում եմ ցանկացած համագործակցության ամենաբարձր գնահատականը հենց այն արդյունքն է, հենց այդ արդյունքի վերաբերյալ կարծիքները, որը հնարավորություն է տալիս գնահատելու մինչ այդ կատարված աշխատանքը։ Եվ այսօր մենք հպարտությամբ կարող ենք նշել, որ մենք արդեն իսկ ունենք մի արդյունք, որը իրոք հպարտության տեղիք է տալիս։ Մասնավորապես Հայաստանում ԱՄՆ դեսպանատան թմրամիջոցների դեմ պայքարի եւ իրավապահ համագործակցության գործակալության հետ համատեղ այդ ծրագրի շրջանակներում մենք նախ մշակեցինք ուսուցման գործընթացի մեջ ներդնելու կապակցությամբ թվով ընդհանուր առմամբ 9 մոդուլներ դասընթացների, որոնց ուղղվածությունը կոռուպցիայի դեմ պայքարն էր, դատարանի անկախությունը, որոշակի կատեգորիայի գործերով քննության առանձնահատկությունները։ Շատ կարևորում եմ, որ այդ կապակցությամբ հատուկ կազմակերպվեց նաև հետագայում այդ ուսումնական նյութը ունկնդիրներին դասավանդելու համար համապատասխան դասընթացավարների վերապատրաստում։ Ընդհանուր առմամբ համատեղ ջանքերով վերապատրաստվեցին շուրջ 30 դասընթացավարներ, ովքեր գործող դատավորներ, դատախազներ եւ քննիչներ են, եւ մենք արդեն իսկ ունենք ձևավորված թիմ այդ մոդուլների շրջանակներում մեր ունկնդիրների ուսումնական գործընթացը կազմակերպելու եւ իրականացնելու համար։ Ասեմ ավելին, մեր կառավարման խորհուրդն արդեն իսկ հաստատել է ուսումնական տարեկան ծրագրում այս բոլոր դասընթացները եւ դրանք արդեն սկսել ենք մենք ուսումնական գործընթացում կիրառել։ Եվ ասեմ ավելին, որ արդեն իսկ ունենք դրական արձագանքներ։ Մեր համագործակցության լավագույն դրսևորումներից մեկը նաև այն առիթն է, որի կապակցությամբ այսօր հավաքվել ենք, դա Հայ-ամերիկյան բարեկամության նախասրահի
եւ դրա շրջանակներում մեր համակարգչային լսարան, գծիկ, քննասենյակ, գծիկ, գիտաժողովների դահլիճ եւ պատահական չշեշտեցի այս գծիկները, որովհետեւ մենք մեկ տարածքում կարողացել ենք ունիվերսալ տարբերակով այս ամենը ապահովել եւ այդ ամբողջի բացման արարողության հետ կապված է, որ մենք այսօր հավաքվել ենք։ Այդ կապակցությամբ ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել մեր ամերիկյան գործընկերներին, Հայաստանում ԱՄՆ դեսպանատանը, Թմրամիջոցների դեմ պայքարի եւ իրավակարգի ապահովման եւ այդ ոլորտում համագործակցության գործակալությանը բյուրոյի ղեկավարի գլխավորությամբ շնորհակալություն եմ ուզում հայտնել այդ կապակցությամբ նաեւ Հայաստանում նախորդ դեսպան պարոն Ռիչարդ Միլսին, որովհետեւ մեր այդ աշխատանքները շատ արդյունավետ էին, այդ թվում իր կարևոր դերակատարության եւ մասնակցության առումով Հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել այն թիմին, որի հետ համագործակցելով մենք ստացանք այս արդյունքը։ Այստեղ այսօր ներկա են Մայքլ Շուլմանը, thank you Michael, Կրիստինա Նաֆոյան, շնորհակալ եմ շատ, Ադի Հոլովեին չեմ տեսնում, Ադին այստեղ է, thank you Ադի։ Ես ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել նաև բոլոր այն միջազգային եւ տեղական փորձագետներին, ովքեր ներգրավվեցին այս գործընթացում, այս դրական արդյունքը ապահովելու համար եւ հատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև Արդարադատության ակադեմիայի կոլեկտիվին, ժողովուրդ ջան, առանց ձեզ այս ծրագիրը եւս հնարավոր չէր, որ իրականացվեր։ Շնորհակալ եմ եւս մեկ անգամ եւ սիրով խոսքը փոխանցեմ մեր գործընկերոջը Տիկին Դեսպանին։ Thank you for that kind introduction, Chairman Arakelian. I'm very proud to be here today to help dedicate the Armenian American Hallway in Armenia's Justice Academy. Հայ-ամերիկյան բարեկամության նախասրահի բացմանը։ And I'm gratified to see that the training room funded by our embassy's International Narcotics and Law Enforcement section is already being put to good use, including through trainings, testings, and our recent Women in Justice conference. Ջանքերով ձևավորված լսարանը արդեն իսկ գործնական նպատակներով կիրառվում է դասընթացների համար, քննությունների համար եւ նաեւ վերջերս մեր կողմից կազմակերպված կանայք արդարադատությունում համաժողովը այնտեղ եւս անցկացվեց։ There is no one-size-fits-all approach to criminal justice reform. Քրեական արդարադատության բարեփոխումների ոլորտում չկա մի բանաձև, որը ամենուր իրեն կարող է արդարացնել։ Not every judicial practice in the United States would necessarily be right for Armenia. But there are some areas, particularly in human rights and anti-corruption, where we have a tremendous amount of experience. And there is no better example of how Armenia is capitalizing on that experience than here at this academy. And this is why I'm so very pleased to be able to turn to a special guest who is with us today, INL Deputy Assistant Secretary Jorgen Andrews, who is joining us from Washington, D.C. Deputy Assistant Secretary Andrews is joining us to help underscore the U.S. commitment to partnership in the development of a transparent, efficient, fair, and independent judicial criminal justice system in Armenia.
թափանցիկ, պատասխանատու, արդարացի, արդարադատության, անկախ արդարադատության համակարգին եւ քրեական արդարադատության ոլորտին։ So I want to thank the chairman and the academy for the partnership that we're enjoying, and I'd like to turn the floor over to Jorgen for a few more words from the U.S. side. Եվ ես ուզում եմ կրկին շնորհակալություն հայտնել ակադեմիայի ղեկավարությանը, անձնակազմին եւ խոսքը փոխանցել Յորգենին ամերիկյան կողմից եւս մի քանի խոսք հնչեցնելու համար։ Good afternoon, everyone. It's a pleasure to be here. The bureau that I represent at the State Department, the Bureau of International Narcotics and Law Enforcement Affairs, is a special office within the State Department that assists our partners around the world in criminal justice sector reform at an institutional level. And I can tell you that Washington is greatly excited by the commitment that Armenia is making to reform in this area. And my INL team here in Yerevan is working actively on ways we can assist Armenia to make progress in this area. The project here at the Justice Academy, in which INL sponsored development of human rights and anti-corruption principles, and those principles will one day be part of the mandatory curriculum for all judges, investigators, and prosecutors. So this project is one example of how we can contribute to sustainable change in the Armenian criminal justice sector. So thank you to Ambassador Tracy and to Chairman Arakelian for scheduling this event during my brief trip here. And I'm very excited to be in Armenia for the first time. The bureau that I represent in Washington has a focus of providing assistance worldwide to help host countries reform their criminal justice sectors to make them stronger, more efficient, more transparent. And although I'm responsible for programs in over 30 countries, I made it a priority to visit Armenia as early as I could. And INL greatly appreciates the opportunity to make a positive difference here following Armenia's peaceful democratic transition last year. And please know that Armenia's transition was followed with great admiration and respect back in Washington. Our two governments share the same goals of strengthening Armenia's criminal justice sector, including its law enforcement investigators, prosecutors, public defenders, and judges.
We're working to provide them tools to better fight corruption, especially money laundering and other forms of financial crime. Մենք աջակցում ենք, որպեսզի ձևավորվեն գործիքներ, որոնք կաջակցեն նրանց աշխատանքի ընթացքում այնպիսի հանցանքների դեմ, ինչպիսիք են փողերի լվացումը եւ այլ ֆինանսական հանցագործությունները, as well as their ability to fight drug smuggling, organized crime, and advance a citizen-friendly, transparent law enforcement. Եվ նաեւ աջակցել այնպիսի հանցանքների դեմ պայքարում, ինչպիսիք են կազմակերպված հանցավորությունը, թմրամիջոցների, ապօրինի շրջանառությունը. INL represents a global network of experience and resources that can assist Armenia in achieving these goals. Թփի գրասենյակը ունի գլոբալ ցանց եւ ռեսուրսներ, որոնք Հայաստանի համար կարող են օգտակար լինել այս ուղղություններով իր առջև դրված նպատակներին հասնելու հարցում. We have the ability to reach back to experts in the U.S. federal, state, and local law enforcement and justice sectors. Մենք հնարավորություն ունենք աշխատել փորձագետների հետ ամերիկյան, նահանգային, դաշնային եւ տեղական մակարդակներում. And we can link our Armenian friends and colleagues with professionals in other countries that are addressing similar issues. Մենք նաեւ հնարավորություն ունենք հայաստանյան մեր գործընկերների համար կապի հնարավորություն ապահովել այլ երկրների մասնագետների, պրոֆեսիոնալների հետ, ովքեր նմանատիպ հարցերով են զբաղվում. So let me stress that INL, in every country in which we operate, is focused on sustainable assistance that will make a difference over the long run. Եվ ես ուզում եմ փաստել, որ բոլոր երկրներում, որտեղ աշխատում է թփի գրասենյակը, մեր նպատակը կայուն գործողություններն են, որոնք երկարաժամկետ հեռանկարներում կապահովեն դրական տեղաշարժեր. In all of our projects here in Armenia, our goal is to help Armenia defend its sovereignty, its independence, and to make it more resilient in the face of challenges. Եվ մեր բոլոր նպատակների վերջնական նպատակը Հայաստանում այն է, որ Հայաստանը միտված են Հայաստանի ինքնիշխանության ապահովմանը եւ իդեմս մարտահրավերների երկրի դիմակայունության մեծացմանը. So in that spirit, I was particularly excited to learn about the good work that we're doing here with our friends in the Justice Academy. Եվ այդ ոգու ներքո ես ուրախությամբ տեղեկացա այն համատեղ աշխատանքների մասին, որ մենք իրականացնում ենք այստեղ Արդարադատության ակադեմիայի մեր գործընկերների հետ. A strong legal education system is at the heart of any effective criminal justice sector. Ցանկացած արդյունավետ քրեական արդարադատության համակարգի հիմքը արդյունավետ կրթական համակարգն է. And I congratulate Chairman Arakelyan and his team for ensuring that human rights and anti-corruption principles occupy a key place in the Academy's mandatory curriculum. Եվ ես շնորհավորում եմ ռեկտոր Արաքելյանին եւ նրա թիմին, որ մարդու իրավունքների եւ կոռուպցիայի դեմ պայքարի հարցերը ներառված են պարտադիր ծրագրում եւ նրա կարևոր մասն են հանդիսանում. And we hope that those principles will continue to guide the graduates of this academy for many years to come. Եվ մենք համոզված ենք, որ առաջիկա տարիների ընթացքում այս ակադեմիայի շրջանավարտները իրենց գործունեության մեջ առաջնորդվելու են հենց այդ սկզբունքներով. And so today we're dedicating this beautiful hallway with all its classrooms and other equipment to contribute to lectures, trainings, and exams that shape the next generation of officials serving in Armenia's criminal justice system. Եվ այսօր մենք կբացենք այդ նախասրահը իր մեջ ներառված լսարանով, որը օգտագործվելու է դասընթացների, քննությունների, միջոցառումների համար եւ որը ծառայելու է այս ոլորտի ապագա մասնագետների, ապագա սերնդի պատրաստման կարևոր նպատակին. And INL in Washington and here in Yerevan remains committed to helping you in this great work, and the embassy will continue to help Armenia achieve its reform goals. Եվ թփի գրասենյակները թե Վաշինգտոնում եւ թե Հայաստանում պատրաստ են շարունակել եւ աշխատել ձեզ հետ միասին այս կարևոր նպատակներին հասնելու ուղղությամբ. So, in the spirit of better justice and security for the Armenian people, I look forward to cutting the ribbon on the new facilities. Thank you. Եվ հանուն հայ ժողովրդի համար ավելի լավ արդարադատության եւ հետագա անելիքների այժմ ես սիրով սպասում եմ մեր հաջորդ քայլին ժապավենը կտրելու. Thank you. Հարգելի գործընկերներ, ուղղակի շատ հակիրճ ներկայացնում
Ջան, շատ եմ խնդրում, ճանապարհ բացենք, որ սկսենք արդեն։ Կարող եք լսարան մտնել, այդտեղ ենք գալու։ During exams, we have separate boxes for each student, so you prepare for exams. So maybe we'll do one more photo, Sure. Mr. Chairman, Sure. where it shows. Yes. Cheers. So, in this room, you can conduct examinations as well as classes. And there we have room for interpreters. I'll show you. Factor TV հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք մեր ուղիղ հեռարձակումը Արդարադատության ակադեմիայից, որտեղ քիչ առաջ տեղի ունեցավ Հայ-ամերիկյան բարեկամության նախասրահի պաշտոնական բացման արարողությունը։ Հիշեցնեմ, որ արարողությանը ներկա էին Արդարադատության ակադեմիայի ռեկտոր Սերգեյ Առաքելյանը, ով հանդիսավոր բացումից առաջ ելույթով հանդես եկավ եւ նշեց, որ այս համագործակցությունը երկխոսության յուրահատուկ հարթակ է եւս մեկ անգամ ամրապնդելու հայ եւ ամերիկացի ժողովուրդների միջև առկա բարեկամությունը հիմնված
միասնական շահերի ու արժեքների վրա Սերգեյ Արաքելյանից բացի ելույթ ունեցան նաև թմրամիջոցների դեմ պայքարի եւ իրավապահ համագործակցության բյուրոյի ղեկավար Ջորգեն Էնդրյուսը, ինչպես նաև Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին։ Այս պահին մենք գտնվում ենք հենց այն դասասենյակում, որը վերանորոգվել է ամբողջությամբ եւ կահավորվել ՀՀ-ում ԱՄՆ դեսպանության ֆինանսական աջակցությամբ եւ որը ծառայում է նաեւ որպես քննասենյակ Արդարադատության ակադեմիայում գնդիրների, դատավորի տեխնացուների, հավակնորդների, դատախազների տեխնացուների եւ քննիչի տեխնացուների ամբողջությամբ համակարգչայնացված տարբերակով քննություններն անցկացնելու համար։ Ըստ մասնագիտացումների քրեական, քաղաքացիական, վարչական։ So specializes in civilian, in administrative, in criminal cases, and the narrow specialization goes there. Եվ թեմաները ընտրում են հենց իրենք ընկնդիրները։ And the participants themselves pick the topics, the modules they want. Մենք առաջարկում ենք կառավարման խորհրդի հաստատմանը թեմաները։ Then the council will approve the topics. Եվ այդ տոպիկներից արդեն ընկնդիրները ընտրում են, թե իրենք կոնկրետ որ առարկաներով պիտի վերապատրաստեն։ So we have approved lists of topics, and then the participants they pick up the optionals for them. Եվ ուրախությամբ արդեն իսկ կարող եմ նշել, որ իմ մատնանշած այդ 9 մոդուլները արդեն իսկ ընտրված են բոլորի կողմից։ Բոլոր մոդուլները ընտրված են արդեն։ The 9 modules that we have worked on, they are all picked by the participants. Որովհետև այդ մոդուլները կազմելուց մենք կարիքների գնահատում ենք իրականացրել եւ իրենք են հենց առաջարկել հենց այդ ուղղվածությունը։ Before developing the modules, we also did a needs assessment, and they were suggesting those modules, so they are there. Բայց մեր ուսուցման ծրագրերը ճկուն են եւ եթե ըստ անհրաժեշտության, եթե այդ պահին ավելի արդիական ինչ-որ խնդիրներ լինեն, մեր ունկնդիրները կարող են առաջարկել եւ մենք հատուկ դրանց էլ նվիրենք մեր վերապատրաստումները։ But we are also very flexible, and if there are some topics, some modules that become important, so we very flexibly can incorporate that into the program. Օրինակ այս պահին արդեն գործընթացը նախաձեռնված է նոր քրեական, քաղաքացիական եւ դատավարական համապատասխան վարչական օրենսգրքերն են մոտ ապագայում ընդունվելու, այդպես է պլանավորված եւ մենք կարծում եմ հատուկ լրացուցիչ վերապատրաստումներ այդ նոր օրենքների հիմնական դրույթներին ծանոթացնելու վերաբերյալ պիտի կազմակերպենք։ So currently there are some efforts underway to make amendments to the legislation, criminal code, administrative offenses code, civil code. So I think that soon we will be planning some modules that will focus specifically on those pieces of legislation. And we have already received some recommendations from the judges to include that in our program. Do you have an ethics module? Yes. Էթիկայի հարցերով մոդուլ ունեք։ Very We important. have. Jorgen and Mike can help me attest to the fact that even foreign service officers, every year we are required to take an ethics examination to study and then take an exam to demonstrate that we have mastered the very basic requirements of our ethics regulations. And we have to disclose assets once a year as well. Ամեն տարի անցնում ենք էթիկայի հարցերով ուսուցում եւ հանձնում ենք քննություն, որպեսզի ցույց տանք, որ սկզբունքները ամեն ինչ մեզ համար պարզ եւ մատչելի են։ Բացի այդ, նաեւ ամենամյա ֆինանսական միջոցների հայտարարագրում ենք իրականացնում, դա էլ Յորգենն ավելացրեց։ Yeah, in fact, I just finished filling out my financial disclosure form. Ես հենց նոր եմ այդ ձևը լրացրել, հանձնել, հեշտ չէ։ Մեր դատավորներն էլ մասնավորապես այդ էթիկայի եւ վարքագծի կանոնների հետ կապված հատուկ դասընթաց անցնում են, դատավորներին ամենամյա է վերապատրաստումը ու պարտադիր եւ դա բոլոր փաթեթներում առարկայական ծրագրերով ներկայացվող բոլոր փաթեթներում արկա է, այսինքն բոլորը այդ շրջանակներում անցնում են։ So our judges also get the ethics module. It's a requirement, and they take that every year. Good. That's very important. Շատ կարևոր է դա։ Առաջարկեմ անցնենք նաև Shall մյուս we հատվածները go and see դիտելու, the հա։ other classrooms?
next to take you to this part. This is the area where interpreters can work. Where we keep, store the laptops. So our mini publishing house here. This is the copier, the color copier and printer, a very useful piece of equipment that we have. And this is the part where interpreters can provide simultaneous translation. So we can open the windows, we can turn the blinds on. So Այնտեղ աշխատանքները քննության ժամանակ գրում են, գալիս են այստեղ, and when there is an exam, they just do the work here, come use these printers here to print out the work and hand it Նաև այդ to us. նպատակով, ինչպես նշեցի, օգտագործում։ So as you can see, every part is a multifunctional part. Եվ առաջարկում եմ անցնենք այդ դիմացի And լսարանները։ let's go to the other training rooms. So this is Factor TV հարգելի հեռուստադիտողներ, մենք շարունակում ենք մեր ուղիղ հեռարձակումը Արդարադատության ակադեմիայից, որտեղ քիչ առաջ մեծ հանդիսավորությամբ տեղի ունեցավ Հայ-ամերիկյան բարեկամության նախասրահի պաշտոնական բացման արարողությունը, որին ներկա էին ակադեմիայի ռեկտոր Սերգեյ Առաքելյանը, թմրամիջոցների դեմ պայքարի եւ իրավապահ համագործակցության բյուրոյի ղեկավար Ջորգեն Էնդրյուսը, ինչպես նաեւ ՀՀ-ում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին։ Ասպայն ինչպես կադրում տեսնում եք, հյուրերը ծանոթանում են Արդարադատության ակադեմիայի լսարաններին, որոնք ամբողջությամբ վերանորոգվել են Հայաստանում ԱՄՆ դեսպանության ֆինանսական աջակցությամբ եւ կադրում տեսնում եք Արդարադատության ակադեմիայի ռեկտոր Սերգեյ Առաքելյանին, ինչպես նաեւ Հայաստանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին։ Ես նշեմ, որ դեսպանը ելույթ ունեցավ բացման արարողությունից առաջ եւ նշեց, որ հպարտ է ներկա գտնվել նման արարողության եւ որ Միացյալ Նահանգները պատրաստ է շարունակել աջակցության Արդարադատության ակադեմիային Հայաստանում նմանօրինակ նախագծերի միջոցով, որոնք կնպաստեն Հայաստանում քրեական արդարադատության ավելի թափանցիկ, արդյունավետ եւ անկախ համակարգի զարգացմանը։ And they all have had an important contribution in the human history.
some more. Այ էլի դեր կա որ Տեղեր շատ ունենք, այո, եւ կարծում եմ սրանով սահմանափակում լսարանների այցելությունները։ Ես ի նշանավորում եմ այսօրվա մեր միջոցառումը, հարգելի դեսպանին ուզում եմ հանձնել մի փոքր հուշանվեր։ So with this we will conclude our tour and just to mark this day I have a small souvenir for the ambassador. Սա նեյմ քարտ հոլդերը, մեր լոգոտիպով եւ հայկական So this is a card holder made of obsidian and it has the logo of Justice Academy. And thank you. Thank you very much. Lovely gift. Thank you. And just wishing you great success here. This is an important part of the justice sector, what you're doing at the Academy. This is just very important to Armenia's democratic future, and we just wish you all the best and success in this, and we'll keep working with you in this endeavor. Եվ ձեզ ամենայն հաջողություն այս կարևոր ուղղությամբ Հայաստանի ժողովրդավարական օրակարգում սա շատ կարևոր է եւ մենք էլ պատրաստ ենք ձեզ հետ այս կարևոր աշխատանքներին աջակից լինել։ Գնահատականը իհարկե ոչ միայն շատ հաճելի է, պատվաբեր, այլև պարտավորեցնող։ So what I hear from you is just making me just to recommit to the important work we are doing. Եվ մենք հենց այս պահին ուզում եմ հայտնել մեր պատրաստականությունը, ոչ միայն երախտագիտությունը, այլև պատրաստականությունը մեր հետագա համագործակցության միջոցով ձեր մատնանշած ոլորտների զարգացման ուղղված ծրագրեր իրականացնելու համար։ And we appreciate all you are doing, and I want to reiterate that we are committed to working with you in the areas that you just identified. And I want to say once again thank you to Jorgen for coming from Washington as well. I think that's another signal that's very important. I think that we have understanding in Washington of the importance of this particular part of our partnership. Եվ ես ուզում եմ նաև Յորգենի շնորհակալություն հայտնել մեր այս համագործակցության կարևորությունը իր այցով շեշտելու համար։ Ես էլ եւս մեկ անգամ ձեզ ուզում եմ շնորհակալություն ասել եւ նշել, որ մեզ համար ակադեմիայում ձեզ ընդունելը մեծ պատիվ է։ So once again I would like to thank you and tell you that it's an honor to have you here at the Justice Academy. Thank you, and I particularly enjoyed this room, and there's a reason. Specifically, we have law enforcement institutions and justice sector institutions in countries all over the world that are recognizing increasingly that they can't hope to provide justice for their citizens if they can't harness the productivity and the creativity of 50% of their population. So the fact that you've dedicated a room to pioneers and women who have excelled hopefully is a motivation for Armenia to continue to bring women up through the ranks of the police and the judiciary and the prosecutors so that the country can benefit from that broader perspective and effort. Honestly speaking, that was the goal that we made this work like this. So after that event that was done, we hosted a U.S. Embassy event. So we decided that this would be a really good signal to have this message to send out through this training room. Very good. Thank you. Մոտենանք երևի Սևանին միրգ երևի, հա, միրգ գոնե, հայկական միրգ փոքր անտեսենք,